Մեզ երեք օր դուրս արեք։ Վերջում պարզվել է, որ դուք ձեր տուն վերադառնալու շանս ասել են, սպասեք 3 օրով կապանում։ Կապանը մեզ մոտ է, իմ 25 կիլոմետրի հեռավորությունն է մեր բնակավայրից։ Դուրս ենք եկել կապան, սպասել ենք մի 3 օրով, ամեկս մի տեղ հարմարվել ենք, հետո դրանից հետո ասեցին, մենք սպասում ենք, սպասողական վիճակ էր։ Հետո մեզ արդեն հայտարարեցին, մենք այնտեղ հանձնաժողովի մարդ ենք նշանակել մեր կողմից, որ տեղեկություն իմանա, մեզ տեղյակ պահի։ Թե զանգի միջոցով, թե ինչի միջոցով, այսինքն թեթև շորերով ինչ որ հակերներս կար, որովհետև մեր մոտը շատ տաք է, էլի։ Ինչ ձեր որ հակացենք, այդ ձեր դուրս ենք եկել, թե անասունները, թե ապրուստը, դռները փակել ենք, դուրս ենք եկել 3 օրով։ 3 օր հետո սպասելուց հետո ասեցինք, ինչ է վիճակն, ինչ ասեցին, արդեն վсё։ Թուրքերը լցվել են, մերը չէ։ Մեքենան բացում նայում են, մեքենայով որ շարժվում են, բացում նայում են, խո վեշ չես տեղափոխում։ Բացում նայում են, չեն թողում։ Հանգարս մի հատ վեշ կամ ասենք զգայն որ ասենք ինչ որ մի հատ փոքր տեղա իրավունք չունեի հետ դու ինչ իրավունք ես հեշան չէ թողը չես հանում չէ խոսքի եթե խուճապ չկա բան չկա ինչ ես հանում բայց արդեն հետ եք դառնալու ինչի մար եք դուք խուճապի մար լրիվ խապված ծեվի մեզի հանեցին դուրս լրիվ որ ես որ ոչ մի բան չունենք Արասուն ամեն լրիվ լրիվ թողել ենք 3 օրվա կեր ենք դենս լրցել անասուններին, հավերին, խոզեն, всё էդ է։ Հա։ Համաշխիկը բալիկ է։ Իմ երախեսան կամ իրա բան շոր կար մի վերցրել սոր մաման։ Սեցի չարժան 3 օրից էդ ենք գալու։ Անտեղ սա դոկումենտներս մնաց։ Նկարներս բնած երախեքի սա վերջը սա եղածած մնաց ընդեղ։ Անասունը տնից էին հանում։ Սա են, տեսեր անասուն տնից են անել։ Վերջերս տեխնիկաներս սա մնաց ընդեղ։ Հեսով անոն են գնենք թապարականից եղա բան։ Միամնի 10000-ի փողը տանոր տունա ինչու արնի։ Բարդ չեն կրեմ 10000-ով ինչու արնի։ Մեզ փահին են։ 4 տուն արդեն է։ 9 անձի։ 4 թորնիկ ունի մեկնե բիծնվի։ Հիմա ինձ դուրս է գալու։ 9 անձին բայց ու հոկու տեղ չկա։ Որտեղ պետք է տեղավորվենք, ի՞նչ պտենենք, չիրենք։ Պատրաստ չենք էս ազիզորով ուրիշի երեխաները պատրաստվում են։ Լավ բանի, իսկ իմ երեխեք արդեն պատրաստվում են, որտեղ պետք է տեղավորվեն։ Որ հեսա գալիս են հանեն ուր են գնալու։ Մարդ դնե ծախում են, ուզում են հանին տներից։ Բայց այդ վիճակը չէ։ Հիմա նոր տարվա շեմին, այսպես մի կողմից քաղաք է զարթարվում, մենք տուրիստների ենք սպասում։ Մեր երեխեք լացում են, դե ուզը բլի քնեն։ Քնել տեղ չունին։ Ուրախ ենք, մեր երկիրն է, զարթարեն։ Բայց ես մեր միջավայրը, ես մեր զոերը, ես մեր ես պետք չէ։ Ճիշտ է, ինքը ես գիտեմ, ինչ մենք գիտենք, հասկանում ենք ինչու համար ենք այս պատրաստում, Եվրատեսիլի համար են, բայց երեխեքը, մեր երեխեք զինվորները, մա զինվորները հլա Ջերմուկի շրջանը, որտեղ ես վերջի պատերազմ եղավ, հլա գետնի չկա, այլ դիակ չկա, վառված են այդ։ Հա, այդ էլ արդեն չկա երեխի, այդ ինչ սիրտու հավեսով դեմն ծնողները, թե մենք, տեղը հանվազներս, ինչ սիրտ պետք ունենանք, որ էսի դիմավորենք այս նոր տարին, այս ազիզորը։ Բախ մամա ջան, բայց իմ երեխեք երբեք վախ չեն երել, երբեք վախ չեն երել։ Լավ շուկերությունը, լավ ապրելը, բայց իմ բայց այսօր վախով են ամեն ինչ ապրել ենք, շատ լավ ենք ապրել, ոչ մի բանից ետ չենք մնացել, բայց այդտեղ ամեն ինչին աշտեն իշխոր մեկ փորձում պահանջներ նորից ներկայացնել։ Ում ներկայացնենք։ Ես որ եկել եք հետ պահանջներ ներկայացնելու համար։ Արցախի իշխանությանը չէ՞ փորձում։ Փորձել ենք, բայց մեզի չեն լսել։ Մեզ չեն ուզում լսեն։ Հետո մենք վերադնակ Մեզի չեն ընդունում, չեն ուզում լսեն։ Մենք ստեղից ենք բարը, մեզի վերապնակեցին։ Ես մի 5 անգամ գնացել եմ Արցախ, տարբեր հարցերով, բայց ոչ մեկ ինձ չի ընդունել։ Այսինքն նույն Հայկ Խանոմյաններ չեն ընդունում։ Ոչ մեկ չի ընդունում, տեղում չէ, ստեղ չէ, կսպասեք այս իշքան ժամ մտնեմ, չի եկել։ Երևան է։ Հա, խապում եմ, չեն ընդունում ու վերջ։